Իրականում Կառլեն Նուրիջանյանի եւս մի գլուխգործոցի շուրջ, այսինքն Տորկանգեղի արձանի շուրջ նոր ձևավորվող այգին, նոր կենտրոն է դառնալու Նոր Նորք վարչական շրջանի եւ ոչ միայն Նոր Նորք վարչական շրջանի, այլ առհասարակ երևանցիների համար նոր ձգողության կենտրոն է դառնալու եւ ես ուզում եմ մենք բոլորս փորձենք վերհիշել, թե ինչ վիճակում էր գտնվում այս այգին մոտ 3 տարի առաջ եւ թե ինչ մեծ դիմադրություն էր կազմակերպվում այնտեղի, այսպես ասած, բախչաների տերերի կողմից եւ քոլիկներ խփած մարդկանց կողմից։ Հանրային տարածքները պետք է վերադարձվեն հանրությանը։ Հանրային տարածքները պատկանում են բոլորին։ Եվ սա շատ լավ օրինակ է, թե ինչպես է հանրային տարածքը վերադարձվում քաղաքին եւ երևանցիներին։ Հետևապես բոլորիս շնորհավորում եմ այդ առիթով, իհարկե աշխատանքները դեռևս ավարտված չեն, բայց կարծում եմ մենք արդեն իսկ ստացել ենք մի այնպիսի միջավայր, որի մասին երևի թե մի 3 տարի առաջ նույնիսկ երազել չէինք կարող։